Նախքան 7-ին անցնելը քնդրեմ լայքել եւ բաժանորդագրվել մեր ալիքին։ Երեք ծանր հարված Բաքվին, Ալիևին այս անգամ եղբայրն էլ չի փրկի։ Այս երեք ծանր հարվածները, որ հասցվել են Բաքվին, Ալիևին կհանգեցնի մեծ եւ լրջագույն խնդիրների առաջ։ Որոնք են դրանք։ Արցախյան հակամարտության քաղաքական կարգավորման բանակցային գործընթացը, չնայած արտակուս մեռած է, սակայն հարկ է ընդգծել, որ բազմաթիվ ակնարկեր կան, որ հակամարտությունն ապրում է բուրըն կուլիսային կյանքով, եւ հիմա կողմերին դեռ պատրաստում են այդ գործընթացները վաղ որպես իրողություն ընկալելու հնարավորություն, գրում է առաջին լուրը։ Մասնավորապես բնավ պատահական չէ, երբ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը Ադրբեջանի նախագահ Ալիևին ասաց, որ փողզիչությունները որքան էլ ցավոտ, սակայն անհրաժեշտ են հակամարտությունն ավարտելու համար։ Ըստ էության սա բավական թափանցիկ ակնարկ էր, առայն որ Բաքվում պետք է հրաժարվի հաղթող խաղալ եւ ստիփաց հաշվի նստել իրողությունների հետ, եւ որ Ալիևի վարչակազմը չի կարողացել պատճենել Էրդողանի ռազմավարությունը։ Խոսք այն մեթոդների մասին է, երբ Անկարան անում է, ավարտում է ինչ որ գործողություն, ապա ստիպում է հաշվի նստել արդեն իրողության հետ։ Ադրբեջանին դա ոչ միայն չհաջողվեց, այլ ըստ ամենայնի Բաքուն առաջիկայում կանգնելու է լրջագույն խնդիրների առաջ։ Խնդիրների ակունքում Բաքվի անկարողությունն է ընկալել, որ հաղթանակ պատերազմը դեռ պատերազմի ավարտը չէ, եւ չնայած Արցախյան երկրորդ պատերազմում Բաքվի բավարարող արդյունքներին, իրավիճակը կարող է այնպես շրջվել, որ ժամանակը սկսի աշխատել վնաս հաղթող կողմի։ Իսկ դա հենց ակնհայտ է դարձել, երբ Հարավ Հյուսիս նախագծի մասին խոսակցությունների ժամանակ սկսեց շրջանցվել Ադրբեջանի գործոնը, ինչը չափազանց անսպասելի է Բաքվի համար, քանի որ Արցախի հարավային շրջանների օկուպացիայի հիմնական նպատակը ծրագիրն այդ նախաձեռնության համար որպես հարթակ առաջարկելն է։ Երկրորդ ծանր հարվածը Ադրբեջանը ստացավ մայիսին, երբ ներխուժեց Սյունիք, նպատակ ունենալով հարվածի տակ առնել վերը նշված ծրագիրը, սակայն ըստ շրջանառվող լուրերի Իրանի արտգործնախարար Զարիֆն Ալիևին անձամբ է զգուշացրել, որ նման արկածախնդրությունը Բաքվի համար կարող է չափազանց ծանր հետևանքներ ունենալ։ Երրորդ ապտակն Ադրբեջանը ստացավ արդեն Բրյուսելից, երբ Եվրամիությունը հայտարարեց 5 տարվա ընթացքում Հայաստանին 2.6 միլիարդ եվրոյի օժանդակություն հատկացնելու մասին, հատուկ շեշտել Սյունիքում ծրագրեր իրականացնելու անհրաժեշտությունը եւ հյուսիսարավ մայրուղու հարավային հատվածի համար 600 միլիոն եվրո տրամադրելու մտադրությունը։ Ադրբեջանական Ագրիպոպը սրան չափազանց ցավոտ արձագանքեց, աղաղակելով, թե ԱՄՆ-ն խախտում է արդարության սկզբունքը, բայց փայտնան է, որ ադրբեջանական այս ողբը արդարության մասին չէ։ Իրադարձությունների նշադիր հետևողներն արդեն իսկ նկատում են, որ Բաքվում աստիճանաբար սկսում են հասկանալ, որ ձեռքից բաց են թողնում իրադարձությունների նկատմամբ ցանկացած վերահսկողություն ունենալու հնարավորություն։ Եվ եթե առաջիկայում չնախատեսված ոչինչ տեղի չունենա, ապա պատերազմից մնացած միակ ձեռքբերումը կմնա Ադրբեջանի տարածքում տեղակայված ռուսական և թուրքական զորամիավորումներն ու Ադրբեջանի սուբյեկտության կորուստը։ Ի դեպ, եվրոպական այս ծրագիրն Ադրբեջանի համար կրկնակի ցավոտ է, քանի որ անհնար է ենթադրել, որ Բրյուսելն այդ դեպքում գործել է ծրագիրը չհամաձայնեցնելով Ռուսաստանի հետ։ Սրա բավական վառ ապացույցն այն է, որ այսօր Ռուսաստանի Դաշնության նախագահի խոսնակ Դմիտրի Պեսկովը, պատասխանելով լրատվամիջոցների հարցերին, շեշտել է, որ եթե Եվրամիության երկրները կարող են իրենց միջնորդությամբ օգտակար լինել Արցախյան հակամարտության կարգավորմանը, Մոսկվան միայն կողջունի դա։ Սա բավականին սպասելի էր, քանի որ Արցախում եւ Հայաստանի սահմանների խաղաղության պահպանումը Ռուսաստանի համար պատվի հարց է, հաշվի առնելով որ պատերազմը դադարել է հենց Մոսկվայի միջնորդությամբ։ Սակայն պետք է նաև օբյեկտիվ լինել եւ ընդունել, որ Ռուսաստանի հնարավորություններն անսահմանափակ չեն, եւ հիմա Ռուսաստանի Դաշնության խնդիրն ունի իր շահերը պաշտպանել ոչ միայն այստեղ, այլև Կենտրոնական Ասիայում, Սիրիայում եւ Ուկրաինայում։ Եվ Կրեմլը, գլխով մտնելով կենտրոնասիական, մերձարևելյան եւ արևելաեվրոպական թնջուկների մեջ, որոշել է հարավային Կովկասի այս հատվածի պատասխանատվությունը կիսել, սակայն ոչ թե Թուրքիայի հետ, ինչպես շատերին թվում է, թե Անկարայում, թե Բաքվում եւ այլ արևմուտքի հետ։ Սա բավական տրամաբանված քայլ է, քանի որ Ռուսաստանի հստակ գիտի, որ Թուրքիայի հետ մերձեցումը ժամանակավոր բնույթ ունի եւ ուղղված է միայն ու բացառապես ՆԱՏՕ-ի դեմ, այն դեպքում, երբ Թուրքիային հաջողվի հարավային Կովկասն ու կենտրոնական Ասիան իրեն ովանել։ Ռուսաստանը շատ ավելի լուրջ խնդիրներ է ունենալու, քան հարավային Կովկասի եւ Արցախի արքելափակոցն արևմուտքի դիմաց բացելու դեպքում։